Ողջույն սիրել ընկերներ, ողջույն սիրելի բարեկամներ, նորից Doctors Room-ն է եթերում, նորից չորեքշաբթի է, բայց այսօր հետաքրքիր ֆորմատ ունենք։ Անդա դուք ինձ TikTok-ում, Instagram-ում հարցեր եք գրում, բայց հարցերի պատասխանները YouTube-ում դուք երբևիցե ինձանից չեք լսել։ Իսկ այսօր մենք գտել ենք 5 հարցեր, որոնք մեզ հետաքրքիր են, որոնց մենք հանդիպել ենք, որոնց պատասխանները ես շատ քիչ եմ հնչացրել եւ այդ թեմայով ձեր հետ խոսելու ենք։ Իսկ մինչեւ այդ հարցի պատասխանը ստանալը ինչ պետք է անեք։ Այո, դու ճիշտ ես, ճիշտ, լրիվ ճիշտ ես։ Բաժանորդագրվել Doctors Room YouTube-յան ալիքին ու միանալ մեր սոցիալական ցանցերում։ Դե ինչ իրենես, մի հատ սաստավկեն նայում ենք, ես մի հատ շունչ եմ քաշում ու անցնենք առաջին հարցին։ Գնաց։ Վիտամին A-ն ռետինոլը մեր կյանքի կենսագործունեությանը շատ է մասնակցում։ Վիտամին A-ն շատ կարևոր դեր ունի մեր տեսողության մեջ։ Դրա համար մենք առանձնացնենք կենդանական եւ բուսական սննդամթերքներ, որոնք պարունակում են մեծ քանակությամբ վիտամին A եւ կարող են օգտակար լինել ձեզ։ Բայց եթե դուք ունեք դեֆիցիտ, հիշեք, մեր սննդով վերականգնելը մի քիչ շատ դժվար է։ Անցնենք բուսական սննդամթերքի։ Մրգերից, ծիրանը, դեղցը, խաղողը, ձմերուկը, սեխը, բանջարեղեններից գազար, պղպեղ, քաղցր դդում, շպինատ, կակաղամ, մաղադանոս, այս ամեն ինչը պարունակում է մեծ քանակությամբ վիտամին A, իսկ կենդանականներից օրինակ ձվի դեղնուցը, պանիրը, տավարի մսի այդ լյարդը, ձկնկիթը, ձկան յուղը պարունակում են վիտամին A։ Օգտագործեք հետևյալ սնունդները, բայց նորից եմ կրկնում, եթե դուք ունեք դիֆիցիտ, խորհրդակցեք բժշկի հետ, որպեսզի այն ավելի ճիշտ բարձրացնեք։ Իսկ մենք անցնենք երկրորդ հարցին։ Երիկամի քարերը, իրանք տարբեր ստրուկտուրայի են, կան սպիտակուցային քարեր, կան օքսալատներ, կան ավելի պինդու կարծր քարեր, կան ավելի փափուկ քարեր, որոնց միայն կոշտությունը կարելի է որոշել հատուկ անալիզի կամ կատե հետազոտության միջոցով։ Չկան որոշակի դեղեր, որ ասեմ կոնկրետ այս քարի համար լավ են, այս քարի համար վատ են։ Դրա համար ամենալավ դեղը, որ գոյություն ունի քարերի, այսպես կոչված վերացման համար, քարագոյացումը կանգնեցնելու համար, դա Հայաստանում շատ տարածված նյութ է, որի անունն է ջուր։ Ջուր շատ խմեք, ճիշտ է, մեր ջուրը կարծես ջուր է, բայց անընդհատ երիկամների աշխատանքը բերում է նրան, որ քարը, որը ձևավորվում է մատրիցայի վրա, չի հասցնում ձևավորվի, մեծանա, եւ քարը, որը ապրում է ձեր երիկամում, տարիներով կարա մնա ձեր երիկամում, չմեծանա, ոչ մի խնդիր ձեր մոտ չառաջացնի, так что օգտագործեք ջուր։ Իսկ թե ինչքան ջուր է պետք օգտագործել, եթե ձեզ հետաքրքիր է, կոմենտներում գրեք, մենք մյուս վիդեոներում կպատասխանենք այդ հարցին։ Գնացինք։ Բազմաթիվ եղանակներ կան վարիկոցելեի վիրահատման, տարբեր երկրներում տարբեր մոտեցումներ են ցուցաբերվում։ Ձեր խոնարհ ծառան ես վիրահատություններից նախընտրում եմ սկլերոթերապիան, երբ գտնվում է մեծացած երակը, անտեղ լցվում է հատուկ նյութ, որը փակում է երակները, կրկնվելու հավանականությունը այս դեպքում 7% է, բայց կա եղանակ, որը ավելի քիչ է կրկնվելու հավանականությունը, 3-ից 4%, դա մարմարայի կամ միկրոսկոպիկ վիրահատությունն է, երբ որ միկրոսկոպի տակ գտնվում են բոլոր անոթները, հատ-հատ կապվում են, վիրահատությունը բավականին երկարատև է, սակայն ամենաարդյունավետներից մեկն է, առաջինի դեպքում 7% է կրկնվելու հավանականությունը, երկրորդ դեպքում 3-ից 4։ Գոյություն ունի Իվանի Սևիչի վիրահատություն, երբ գտնվում է ամենամեծ եւ ամենա ասենց բիֆուրկացիայից բարձր երակը, այն կապվում է բիֆուրկացիան, այդ երբ որ երակները բաժանում են, պատկերացրեք, մանր ցանցը բաժանվում, գտնվում են ցողունի որոշակի հատված եւ կապում են։ Գոյություն ունի նաեւ այլ եղանակներ, սակայն ես տերապետում եմ այս 3 եղանակները եւ ձեր հետ կիսվում եմ իմ ինֆորմացիայով։ Այսքանը, ամենացած ընտրությունը դուք պետք է կատարեք ձեր բժշկի հետ։ Իսկ մենք անցնենք 4-րդ հարցին։ Բայց մինչև 4-րդ հարցին անցնելը չենք մոռանում բաժանորդագրվենք մեզ YouTube-ում, բաժանորդագրվենք Facebook-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Նախ եւ առաջ պետք է կրկնել մարիաբանական հետազոտությունը, քանի որ հավանականությունը, որ ընդհանուրն է սխալվել, ավելի քիչ է, քան մարիաբանականը, քանի որ տեղափոխման կամ կատարման պայմանները խախտելու դեպքում մարիաները մահանում են ու հետազոտության ժամանակ չեն կարողանում հայտնաբերվել։ Երկրորդը, լեյկոցիտների պատճառը ոչ կարա լինի ասեպտիկ, օրինակ դուք ունենաք միզապարկի պատի ինտերստիցիալ բորբոքում կամ այլ ուռուցք ունենաք, որը բերի միզապարկի պատի վնասման, բորբոքման եւ լեյկոցիտների առկայության։ Ամեն դեպքում ձեր կատարած հետազոտությունները քիչ են։ Ինձնից ձեզ խորհուրդ, կրկնեք պասիվը,
շատ լիքը միզապարկով կատարեք սոնոգրաֆիկ հետազոտություն, եթե տվյալները նույնն են, արդեն դիմեք բժիշկ ուրոլոգի ավելի մանրամասն հետազոտելու, նույնիսկ ցիստոսկոպիա կատարելու համար։ Իսկ թե ինչ է ցիստոսկոպիան, եթե ձեզ հետաքրքրի, ես չգիտեմ, հիպտի ձեզ դա հետաքրքրի։ Мои вкусы довольно необычные. Боюсь, ты не поймёшь. Կարա կոմենտերում գրեք ու ես խոսք եմ տալիս դրա մասին վիդեո կունենք, իսկ մենք անցնենք 5-րդ հարցին։ Խոսենք բժշկական համալսարանի մասին։ Բժշկական համալսարան ես ընդունվել եմ 2010 թվականին Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան, այս շրջանայինի մեծ սիրուն շենքը։ Մեծ հպարտությամբ եմ սովորել բժշկական համալսարանում, կրել խալատ, որտեղ նկարված է Մխիթար Հերացին, ինձ թվում է դա համ պարտավորություն է, համ մեծագույն հաճույք է, համ մեծագույն ճանապարհ, մեծ ճանապարհ սկսելու առաջին քայլն է։ Մեր բժշկական համալսարանը երևի տարածաշրջանում լավագույններից մեկն է։ Իսկ ինչ խորհուրդ կտամ առաջի կուրսեցիքին, որոնք հենց արդեն մի քանի օր է գնում են դասի, այսօրվանից իմ հիշելով։ Առաջինը, խորհուրդ կտամ, միշտ ձեր հետ խալաթը տարեք դասի, հավայի բացակայեք ստանալով։ Երկրորդը, գրադարանից գրքերը շուտ վեկալեք, մեր ժամանակ պրծնում էր, կեսը քսերոքսի վրա էինք նստում։ Երրորդը, շատ կարդացեք, մի վազվզեք, ձեր կայֆը, կայծերը կհասցնեք անել, բայց հավատացեք, ոչ մի կուրսում էլ ժամանակ չեք ունենալու անատոմիա կարդալ, իսկ մեկ-մեկ նույնիսկ մեզա պետք գալիս նստենք անատոմիա կարդալ։ Ուշադիր լսեք դասախոսներին, ուշադիր սովորեք լատիներենը, քանի որ ձեզ շատ է պետք գալու այդ տերմինաբանությունը, որի մեջ դուք խորանալու եք ձեր ամբողջ կյանքի ընթացքում։ Ուշադիր սովորեք անատոմիան, ինքը շատ դժվար է, տես ձեզ չթվա հեշտ է, որովհետև ինքն է հիմքը այն ամեն ինչի, ինչ պետքա դուք սովորեք։ Չգիտեմ, հիմա առաջ կուրս սովորեք բիոէթիկան, այդ մի առարկաներից է, որ ես շատ բարձր գնահատական եմ ստացել, բայց դրա համար չեմ ասում, բժիշկը պետքա լինի էթիկապես կոփված, բիոէթիկա առարկան շատ կարևոր է ձեր համար, էլ չասեմ քիմիա, բիոքիմիա եւ այլն։ Ոչմ երեխեք, դաս արեք, գրքերը շուտ ստացեք, խալատները տարեք, որ բացակա չստանեք։ Մեկ է դասախոսները չանա մի տվեք, էլի վերջում փողոցում տենալու եք, փաթաթվեք, պաչեք իրար, ու շատ ցած ամոթ ստացվի, որովհետև ձեր դասախոսները ձեր թշնամիները չեն, մարդիկ են, ովքեր ձեզ վաղ ապավելին մասնագիտությամբ, հացով, գործով եւ կյանքի նպատակով։ Այսքանն էր այսօրվա Doctor's Room-ը, մենք առանձնացրել ենք 5 շատ հավես հարցեր, որոնց պատասխանել եմ։ Շարունակեք գրել ձեր հարցերը, մենք ցենց ֆորմատ ամեն ամիս ունենալու ենք ու ընտրելու ենք 5 կամ նույնիսկ 10 լավագույն հարցերը եւ պատասխանենք իրենց։ Ձեր հետ ինչպես միշտ Դավիթ Տոնոյաններ, բժիշկ ուրոլոգ, բժշկական գենետիկայի կենտրոնից, KPI Consulting-ներ, մարքեթինգային ընկերություն Արաբգիր համայնքից։ Այսքանը, առողջ եղեք։ Ինչպես կասեր Ֆրեդերիխ Նիցշե, այնինչ մեզ չի սպանում, մեզ ավելի ուժեղ է դարձնում։